Իսկ դրսում «Ձուն է գալիս» ներկայացումը իտալացի դրամատուրգ Վիչենցո Լորենցոյի պիեսն է, որը թարգմանվել է հատուկ մեր թատրոնում բեմադրելու համար։ Եվ խաղում են մեր թատրոնի դերասանները՝ Արման Նավասարդյանը, Վարշամ Գևորգյանը, Ստեփան Ղամբարյանը և մի փոքրիկ դերով էլ ես եմ խաղում, նոտարի դերն է դա։ Ինչի մասին է։ Սա թատրոնի հին օրենքով, այսպես ասենք, մարդկային փոխհարաբերությունների, ընտանեկան փոխհարաբերությունների մասին է։ Ընտանիք, որտեղ եղբայրները ժառանգություն են կիսում իրար հետ, պայմանով, որ պետք է խնամեն, հավերժ պետք է խնամեն իրենց հիվանդ եղբորը։ Զարմանալի փոխհարաբերություններ է ի հայտ գալիս, զարմանալի լուծումներ կան ներկայացման ընթացքում։ Հանդիսատեսը ամբողջ ընթացքում հումորի մեջ ծիծաղում է, զարմանալի հումոր է տեղի ունենում, մանավանդ վարպետ դերակատարումներ ունենք երեքի կողմից էլ, և վերջում խորը մեծ ողբերգություն է ապրում և կերպարները, և հանդիսատեսը։ Մի ժուրնալիստ շատ հետաքրքիր էր ասել։ Ասել էր, ես երկար որոշել էի, երկար գրել, մեկնաբանել այս ներկայացումը, բայց հետո հասկացա, որ ոչինչ պետք չէ գրեմ։ Պարզապես պետք է նայել, ծիծաղել, լաց լինել, որից հետո գնալ տուն և մտածել այդ ամեն ինչի մասին։